Այսօր տնտեսի կիրակին է, կամ ինչպես եկեղեցում արձանագրվածը, անիրավ տնտեսի, կամ մշտապես ասել են, ճարպիկ, իմաստուն տնտեսի կիրակին։ Մեր եկեղեցում ընդհանրապես հայտնի է որպես անիրավ տնտեսի կիրակին։ Եվ պատմությունը շատ կարճ կպատմեմ, եվ ապա պատգամը կփոխանցենք այսօրվա ինչ որ մեր մտքի և սրտի մեջ է։ Պատմում եմ մեզ առակը, որ մի մեծահարուստ տնտեսություններ, լսում է զրպարտություններ իր տնտեսի մասին, հավատարիմ իր ամենամոտ մարդու մասին, ով կառավարում էր ամբողջ իր ունեցվածքը, և հաշվետվության է կանչում։ Եվ մարդը հասկանալով, որ զրպարտվել է, երբեք չի ասում ավետարանը, որ մեղքի մեջ բռնված էր, բայց զրպարտված, մեղադրված ավելի ճիշտ։ Եվ հասկանալով, որ մեղադրանք կա, սկսում է իր կյանքը կառուցել այդ օրվանից, կանչելով բոլոր պարտապաններին և զիջելով պարտքերը։ Զիջելով բոլոր պարտքերը, ասելով, որ եթե ես դուրս դրվեցի այստեղից, աշխատել չեմ կարող, որովհետև տարիներով այստեղ եմ աշխատել, ուրիշ հմտություն չունեմ և մուրալել ամաչում եմ, չեմ կարող գնալ փող մուրալ որևէ մեկից։ Հետևաբար այս մարդկանց, որ զիջեմ, ապագայում նաև իմ ստանալիք իրենցից կստանամ։ Եվ շարունակությունը չի ասում, թե ինչը տեղ ունենում, բայց Տերը արդեն հասկանում է, թե ինչ գործարք է տեղ ունեցել, բայց գովում է հնարամտությունը, գովում է այդ տնտեսի հնարամտությունը։ Եվ մեր Տերը շարունակում է ասելով ամբողջ պատմությունը, որ այսպես են աշխարհի որդիները, իրենց գործերի մեջ, իրենց անելիքների մեջ, հնարամտությամբ են գործում, ամեն ջանք գործադրում են, որպես իրենց կյանքը կարողանան ինչ-որ կերպով դարձնեն նյութական իմաստով բարելավ կյանք։ Եվ եթե ասում աշխարհի որդիները այսպես են, ապա լույսի որդիներն էլ պետք է այսպես լինեն իրենց հոգևոր ծգտումների մեջ, ամեն ջանք գործադրելու, որպեսզի կարողանան այդ հոգևոր սխրանքին ու բարձունքին հասնել։ Եվ եզրակացությունը այն է մեր տիրոջ, որ մեր ամբողջ կյանքի նպատակը պետք է լինի հավատարմության մեջ ծառայություն։ Եվ հավատարմության մեջ ծառայություն, և ասում է, որ երկու տիրոջ չեք կարող ծառայել, ոչ մամունային և ոչ էլ Աստծուն։ Այդ հավատարմության ծառայությունը պետք է ընտրել, թե քո արժեքները, մտածումները, ապրումները որտեղ են։ Եվ նաև ասում է, քչի մեջ հավատարիմ չեղածը, մեծի մեջ էլ չի կարող հավատարիմ լինել։ Հատկապես շատ կարևոր պատգամ ունի այսօր Եսայի մարգարեն։ Եվ Տերն ասում է, պահպանեցեք իրավունքը կամ ճշմարտությունը և կատարեցեք արդարությունը։ Ճշմարտությունը և իրավունքը պահեք և արդարությունը կատարեք։ Մեր ամբողջ այս պատմությունը մարդու կյանքի, ամբողջ ժամանակահատվածը, մեր ծննդյան օրից մինչև մեր մեկնումի օրը, ճշմարտության և արդարության մասին է, այդ պայքարի մասին է։ Հասարակությունը կփլուզվի և փլուզվումը, երբ այս երկու կարևոր սյունները չկան, ճշմարտությունը, որը կոչվում է նաև իրավունք, և արդարությունը։ Երբ տկարանում են այս սյունները, երբ գոյություն չունեն, կյանքը խառնվում է իրար։ Եվ մեր Տերն ասում է, շարունակում է, և եթե այս երկուսը պահեք, ձեզ կլինի բարիք և ողորմություն։ Եվ եթե ոչ ողորմությունը կլինի և ոչ էլ բարիքը։
Մեր այսօրվա կյանքի պատկերը հենց դրա մասին է։ Ճշմարտությունից զրկված եւ արդարությունից տկարացած մարդկանց դարձել է մեր անձնական ճշմարտության կամ անձնական արդարության իրավիճակն ու պայքարի դաշտը։ Մեզ բացակայում է մեծ գաղափարական իմաստով արդարության ձգտումը, ճշմարտության ձգտումը։ Այս բոլորը հատկապես պայմանավորված են մամոնայի հետ հարաբերություն ու ծառայություն ունենալու համար։ Մենք մեր ճշմարտությունն ու արդարությունը չափում ենք ըստ ունեցվածքի, ըստ կարողության եւ ըստ շահի։ Ողբերգություն այդտեղ է, երբ առաջնորդությունը ընդհանրապես ստանձնում է ոչ թե երկրի, համայնքի, պետության, հասարակության, առաջընթացի եւ առողջության համար, այլ սեփական արդարություն ու ճշմարտությունը, որը բխում է իր սեփական շահից, հաստատելու համար։ Այսքան կորուստների մեջ մենք գտնվող ժողովուրդ ենք, ծայրից ծայր կորուստների մեջ ապրող ժողովուրդ ենք, մեր անդրադարձը որտեղ է, սրա ճշմարտությունն ու արդարությունը մեզ համար որտեղ է, այո, ես կարող եմ ասել, որ շատ ճշմարտության եւ արդարության իրավիճակում են գտնվում ըստ մեր վարքի, մեր վարքին համապատասխան նաև այսը տրված լինում մեզ, բայց մենք ուզում ենք, որ մեզ համար փոխվի դա, թե ոչ։ Ուզում ենք, որ մեր ճշմարտությունն ու արդարությունը դառնան հիմքը բոլոր հարաբերությունների, եւ չկա ուրիշ ճշմարտություն եւ արդարություն, որի հիմքում Աստված չէ։ Աստծուց է գալիս ճշմարտությունն ու արդարությունը, միակ բարձրագույն արժեքն է, որը հարաբերականություն չունի, բացարձակ արժեքը։ Այսպես էլ կլինի, այնպես էլ կլինի, չունի բացարձակ արժեքը։ Հենց մեր ողբերգությունը դա է, որ մեր կառուցված կամ մեր կառուցելին դա կլինի անատապես կամ ընդհանրական իմաստով, ճշմարտությունը եւ արդարությունը չեն կառուցում Աստծո վրա, որը խոստանում է ողորմություն եւ բարիք, կառուցում են մեր իմացածների վրա, մեր ջանքերի վրա, լավագույն դեպքում, ազնիվ դեպքում, մեր մարդկային մտքերի վրա, որը ինչ չի, որ հաջողվում է, ծախողվում ու փլվում է, բայց ոչ երբեք փորձելով այդ բացարձակի վրա հիմնել, բացարձակ արժեքի, բացարձակ գաղափարի, բացարձակ գոյության, որը բացարձակ ճշմարտությունն է եւ բացարձակ արդարությունն է։ Այսօրվա մեր իրականություն դրա մեծագույն փաստն է։ Ինչպես նշեցի, կորուսների մեջ ապրող ժողովուրդ են։ Մեզ տնտեսությունը վստահված, շատ մեծ տնտեսություն, հարավոր տնտեսություն, հրաշ տնտեսություն, որ կոչվում է հայրենիք, բայց մենք ինչպես ենք վարվում նրա հետ, ինչ ճշմարտության, ինչ արդարության, ինչ արժեքներով, ինչի համար ենք ցավում, ինչի համար ենք ուրախանում, որտեղից են բխում մեր ցավ ու ուրախությունը, եթե իհարկե ցավ ունեն։ Այս ամբողջ տնտեսությունը վստահված է մեզ տնտեսներիս, եւ մեր Տերը կանչում է հաշվետվության ամեն օր, քո տնտեսության հաշիվը տուր, բայց կեղեքով, խոցված,
Kaykayvող Եվ այդ բոլորի մեջ պատասխանատվություն չկրող չմտածելով որ այդ պատասխանատվությունը հենց ինքնին ճշմարտությունը պատասխանատվություն կրել է ինքնին արդարությունը այլ հակառակը Մենք եթե պատկերացրեք այս առաքի պատմությամբ երբ այդ տանտերը կանչել էր տնտեսին եւ ասում էր քեզ վրա այսպիսի զրպարտություններ կա մեղադրանք կա որ դու լավ չես վարում քո տնտեսությունը սկսեր փնտրել հարևաններին դրացիներին կողքին տան տանշներին եւ այլն հազար մի բանի սկսեր մեղադրել այդ մարդը Եվ իր կյանքը դժոխ կդառնար, եւ իր տնտեսությունը դժոխ կդառնար, որը վստահված է, եւ նաեւ բնականաբար այդ ընտանիքի կյանքը, ովքեր վստահել էին իրեն այդ տնտեսությունը վարել, եւ նա մեղադրվում էր ինչի մեջ, ճշմարտության եւ արդարության չվարելու մեջ որը պայմանավորված էր նյութական արժեքով չափելու կերպ այդ նյութական միավորն էր մենք թմրել ենք մենք կարծես քնած լինենք եւ այսօր Մարկարեն հենց դրա մասին ասաց մարտացեք վերել եք ձեր նիհրից մի նիհրեք Քնած, անզգա, մեզ վստահված տնտեսության հանդեպ, մեր հայրենիքը ինքնին որպես ամբողջություն, մեզ համար զուտ բնակավայր դարձած լինելու զգացումն ունի, զուտ բնակավայր, այն էլ ոչ ամբողջության մեջ, Այդ մեր ոտքի չափով բնակավայր, անձնականացված, անհատականացված բնակավայր։ Մեզ համար ոչ մեր կենսագրության, ոչ պատմության, ոչ գերեզմանների, ոչ ահռելի հեղված արյան, ոչ սխրանքների եւ հերոսությունների պատմությունների, ոչ սրբավայրերի ոչ ամբողջական ժառանգության իմաստից ու բովանդակությունից կարծես ոչ թե զրկված, այլ զրկած լինենք։ Սա իրականությունն է։ Դառնա, բայց այդպես է։ Եվ ես չեմ ուզում միայն իրականությունը արձանագրողի դերում լինել, Այլ հստակ կերպով այս ամբողջ ժամանակահատվածում մենք խոսել ենք մեր պատասխանատվությունը կրելու բաժնի մասին, թե անհատական, թե ընդհանրական։ Խոսել ենք ճշմարտությունը խոսելուց չվախենալու մասին, արդարություն անելուց չվախենալու մասին։ Մեր սեփական շրջապատում չէ, որ արդարությունը գոյություն ունի։ Այլ նրանից դուրս, ոչ թե պայմանավորելով մեր հարաբերություններով, թե ինչպիսին են դրանք, այլ դրանից վեր, կապ չունի թե ով ում բարեկամնը, ընկերնը, հարազատնը, արդարության զգացումը չի ճանաչում այդ բաները, ոչ էլ ճշմարտությունը, Եվ եթե մենք չհաղթահարենք մեր սեփական մեղքի զգացումը ունենալու եւ այն փոխելու իրավիճակն ու գաղափարը, մենք մնալու ենք այսպես, ինչպես անընդհատ նկարագրել եմ, անպատվության եւ գողացված ուրախության ժամանակներում եւ հոգեվիճակում, անպատիվ ապրելու, գերադասված
զգացումով ու ժամանակներով։ Սա մեր իրականությունը, դուք այն մարդիկ եք, որոնք ամեն ժամանակ եւ ամեն օր տեսնում են ու ապրում են այդ բոլորը։ Այլ երկրի մարդիկ չեք։ Եվ այո, մեր Տերը, ինչպես միշտ ասում եմ, կենթանի կերպով խոսում է մեզ հետ, կենթանի, պատգամում է անընդհատ, անդադար, պահպանեցեք իրավունքը, ճշմարտությունը և կատարեցեք արդարությունը։ Սա է ձեր ճանապարհը, ասում եմ, ժողովուրդ, վերադարձի ձեր ճանապարհը, սա է։ Եվ այս մեծ պահքի շրջանն էլ հենց դրա մասինը ես չեմ դադարելու խոսել և հիշեցնել ու ասել, անդադար վերադառնալու մասինը։ Աստված մեզ անընդհատ հրավիրում է վերադառնալու մեր մաքուր ինքնությանը, որի ձգտումը մենք մեր մեջ ունենք և ձևակերպումն էլ ունենք, բայց դրա սոցիալականացումը կյանքում գործադրելու քաջությունը չունենք։ Մեր մեջ գիտենք, որ նա և ճշմարտությունը, և արդարությունը, և ձգտումը մեր մեջ կա, մեր ներսում պարփակված, բայց քաջությունը չունենք, որպեսզի այն դարձնենք կյանքի սկզբունք լայն և հասարակական ու հանրային իմաստով, ազգային իմաստով։ Եվ մեր Տեր Աստված մեզ անընդհատ սպասում է, անընդհատ, անընդհատ սպասում է, անընդհատ հրավիրում է։ Մենք այդ կենթանության կապն ենք կարծես խզել և կորցրել իր հետ։ Եվ այո, երբ մենք խոսում ենք մեր հոգևոր կյանքի մասին, փոփոխության մասին, հոգևոր կյանքի մասին, ճշմարտության մասին, մենք ուզում ենք այն հարմարեցնել մեզ, դարձնել ոչ թե կենթանի ապրող իրականություն, լսելու այն բոլորը, ինչ որ կենթանի կերպով մեր Տեր Աստված փոխանցում է, այլ դարձնել կուրք մեզ համար, անշարժ, քարացած, ոչ մի բան չանող, ոչ մի կերպով հաղորդություն չունեցող, հաղորդակցություն չունեցող, մի անշարժ հուշարձանային իրականություն, բայց ոչ գնալու այդ ճշմարտության ակունքին, արդարության ակունքին, մերկանալու հոգևին, լսելու և այդ լսածը փորձելու իրականացնել կյանքը։ Մենք տարված ենք մեր զանազան ու զարմանազան գործերով, որոնց ոչ արդյունքը գիտենք ինչ է լինելու, ոչ սահմանում ենք նպատակը, թե ինչ է դառնալու, ոչ էլ հավիտենական արժեք ունեն։ Եվ ոչ էլ հավիտենական արժեք ունեն։ Ես այս վերջի շրջանին անընդհատ խոսում եմ անմահության մասին։ Գիտեք, այդ զգացումը բացակայում է կարծես մեր մեջ։ Անմահության զգացումը կարծես մենք վերացրել ենք մեր միջից։ Եթե անմահության զգացումը վերացած, ուրեմն հոգին էլ է վերացած։ Ուրեմն մենք փաստելու ենք, ընդունելու ենք, հաստատելու ենք, որ մենք հոգի չունենք։ Չկա, մենք հոգիով չենք ապրում, հոգի չկա մեր մեջ։ Սա մեր վիճակը, մարդկային վիճակը կարծես լարված, ռոբոտացած, անհոգի, զուտ շնչառություն ունեցող մի առարկայի մասին լինի այդ դեպքում մեր խոսակցությունը։ Մարդը այդպիսին է դառնում, եթե ինքը իր ձեռքով բացասում է և բացառում է իր անմահությունը, որը կապված է իր հատկապես իր հոգու հետ։ Եվ այս պարագային, երբ անընդհատ ասում եմ, և չեմ դադարելու դա հիշեցնել, որովհետև հենց դա է բացակայում, կամ
թուլացել ու տկարացել մեզ մոտ։ Որ մահը մեզ ընտրում է, հիշեք, մահը մեզ անընդհատ ընտրում է։ Իր տարբեր ճանապարհներով։ Ամենասպասելից մինչև ամենաանսպասելին։ Մենք ամեն վարկյան ապրում ենք, չիմանալով, թե որ վարկյանինը մեզ այցելելու մեր մահը։ Բայց անմահության կոչումը կամ անմահությունը մենք ենք ընտրում։ Մենք ենք ընտրում, որ Աստվածատուրը տրված է մեզ, պարգև, շնոր, նվեր, քեզ անմահ եմ դարձնելու։ Վերադարձնելու եմ ավելի ճիշտ քո անմահությանը, որով ստեղծված ես դու։ Քեզ մնում է միայն ընտրել դա, ընտրել այդ ճանապարհը, անունի ճանապարհը, պատվի ճանապարհը, պատասխանատվության ճանապարհը, ճշմարտության ճանապարհը, արդարություն անելու ճանապարհը։ Այլապես ինչ արժեք ունի մարդը, մենք ինչ արժեք, ոչ մի արժեք չունի մարդը, ոչ մի բանից չի տարբերվում, նույն կենսաբանական ընթացքն է անցնում, այնպես ինչպես կենդանիները, այնպես ինչպես բնությունը։ Եվ սա լսելուց է գալիս առաջին հերթին, լսելու մեր Տեր Աստծուն, մեր կենդանի ապրող Աստծուն, մեր կյանքը մեր ուզելով և մեր ուզելուց և չուզելուց անկախ կառավարողին, մեզ այդ կենդանի խոսացողին և ապրողին, զրուցողին, և մեր ներսում, լսելու մեր ներսը, այնտեղ ճշմարտություն կա մեր ներսի սենյակում, կա այնտեղ ճշմարտություն և արդարություն, մենք գիտենք դա ինչ է։ Այդ իմանալը, սակայն, կարևորը գործադրել, որպես հավատարիմ տնտեսներ, որպես ոչ թե տնտեսությունը գողացող, քայքայող, սպանող, ոչնչացնող, մոլորեցնող, ստով լցնող, խապեություն կատարող, վաշխառու հոգեով ապրող, այլ այս բոլորի հակառակը, և հատկապես ճշմարտությամբ, իրավունքով և արդարությամբ ապրողներ, որի հիմքը, սկիզբը և վերջը մեր Տեր Աստված է։ Բոլորին թող զորացնի մեր Տեր Աստված։ Այսօր և ողջ կյանքը, ձեր միջով թող և միջոցով ճշմարտությունն ու արդարությունը տարածվի մեր ողջ ժողովրդի կյանքում։ Երբեք չդառնան ոչինչ գաղափարներ թղթի վրա կամ մեր պատկերացումների մեջ արտահայտված, այլ անընդհատ իրականություն դառնալով ավելի մեծանան, ավելի մեծանան, և դառնա մեր կյանքի սկզբունքը, անկախ օրենքներից և այլ կարգավորումներից։ Աստված զորացնի և հավատարմության ու տնտես լինելու, բարի տնտես լինելու այդ գիտակցությունը անբացակա դարձնի մեր միջից։ Ամեն։